Հայաստան-Ադրբեջան շփումները Շարմ էլ-Շեյխում այս անգամ այնքան չեն գրավել մարդկանց ուշադրությունը, որքան Փաշինյան-Թրամփ-Ալիև շփումները։ Նախ Թրամփը հայտարարելով, թե մեկ ժամում կարգավորել է 32 տարվա հակամարտությունը, շրջվել է ու Ալիևից հետաքրքրվել, թե որտեղ է նրա compatriot-ը, որը անգլերենից բառացի թարգմանաբար նշանակում է հայրենակից։ Հավանաբար այս դեպքում Թրամփը նկատի ունի նույն տարածաշրջանում ապրող մարդկանց, կամ գուցե որ Փաշինյանը Ալիևի ընկերն է։ Դուք դեռ լեզու գտնում եք, չէ՞։ Նրանք 32 տարի կռվել են, մեկ ժամում այդ հարցը լուծեցինք։ Հիմա նրանք իրար հավանում են։ Թրամփը, որ ընդամենը 2 ամիս առաջ է մի ամբողջ օր անցկացրել Փաշինյանի ու Ալիևի հետ ու հետո փաստաթղթեր ստորագրել նրանց հետ, անգամ այս պահին չի մտապահում Փաշինյանի դեմքը։ Րոպեներ անց իր մեկ այլ ելույթի վերջում, երբ Փաշինյանը նորից մոտենում է Թրամփին, Արի, մոտ արի։ Ստիպված է լինում ներկայանալ, բարև ձեզ, ես Հայաստանի վարչապետն եմ։ Պարոն նախագահ, ես Հայաստանի վարչապետն եմ, շնորհակալություն ձեզ, Աստված պահապան ձեզ։ Ինչ էր որ հայ-ադրբեջանական փոքր պատերազմը, որ չկարգավորեր գերտերության ղեկավարը։ Փոքր պատերազմ ձևակերպումը հենց Թրամփն է օգտագործել իր ելույթի ընթացքում։ Մենք այստեղ ունենք Հայաստանն ու Ադրբեջանը։ Այդ փոքր պատերազմը մենք կանգնեցրինք, նայեք նրանց, նրանք նստած են։ Երբ ես հանդիպեցի նրանց, դա Օվալաձև գրասենյակում էր։ Նրանք կռվել են մոտ 31 տարի, դա ինչ-որ խելահեղ թիվ է, և նրանցից մեկը նստած էր Օվալաձև աշխատասենյակի այն կողմում, մյուսը նստած էր իմ կողքին։ Մենք ավարտեցինք, մեկ ժամ անց նրանք երկուսն էլ գրկում էին իրար, և հիմա նրանք ընկերներ են, և լավ են անում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, դա անհավանական է, իսկապես անհավանական է։ Իդեպ այն պահին, երբ Թրամփը ցույց է տալիս դահլիճը, որտեղ իբրև կողք կողքի նստած են Ալիևն ու Փաշինյանը, Հայաստանի վարչապետն իրականում դրանից մի քանի քայլ այն կողմ կանգնած էր։ Անհամբեր սպասում էր Թրամփի մոտենալու բաղձալի պահին։ Իլիթ Սարգսյան, Աշոտ Նոյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։